Ողջույն, աղջիկներ ջան, ես Ղազյան Սուսանան եմ Fabric Online Project-ից։ Հիմա ձեզ ուզում եմ ցույց տամ, թե ինչ անեք, որպեսզի հայտարարությունները տեղադրելու ժամանակ չունենաք դժվարություններ։ Սովորաբար ինչպես ենք տեղադրում ենք հայտարարությունները։ Երեք գծիկի վրա սեղմում ենք, մտնում ենք մեր գրուպաները, My Bashi Group-ի, ու այստեղ արդեն ես տեղադրել եմ այս խմբերում։ Միշտ հիշեք, որ դիմացից գալիս են այն խմբերը, որտեղ նոր եք տեղադրել, ու պետք է ներքև իջնենք, որպեսզի շարունակենք, բայց ահա, տեսեք, պտտվում է ու դանդաղ է գնում, ու մենք այդքան էլ ժամանակ չունենք, որ սպասենք։ Եկեք փորձենք, ստուգենք, տեսնենք, թող մի հատ է բացի, ահա, եկեք դիցուք սա, հայտարարություններ Facebook-ում, չեմ հիշում, տեղադրել եմ թե չէ, սեղմում եմ իմ նկարի վրա, ստուգում եմ, տեսնեմ, ես այսօր տեղադրել եմ, ահա, նոյեմբերի 22, տեսեք, փաստորեն չէի տեղադրել։ Ջնջում եմ հին հայտարարությունս ես երեք գծիկների վրա սխմելով և տալ ու դալից, հետո նորից ու դալից, ահա, հետ եմ գնում սրակով, հիմա տեղադրում եմ իմ հայտարարությունը։ Եվ քանի որ ես կոփի էի արել տեքստը, ահա, տալիս եմ ապուբլիկաված։ Բայց ինչ անենք, երբ որ հետ եմ գնում ու գնում եմ նորից ես իմ ցանկը, հա, ինչ անենք, երբ որ տեսեք ինքը դեռ պտտվում է, կապը դանդաղ է ու չի բացում, դրա համար վերադառնում ենք մեր անձնական էջը, նայեք, այս կալակորչիկի նշանի վրա սեղմում ենք, եւ տեսեք, այս մարդը ինձ ծանոթ չի, ինքը ուզում է մի ռուպայի, սեղմում եմ իրա վրա, չեմ հաստատում իրա բանը, այդ հայտը, բայց ես մտնում եմ այս էջը ու ստուգեմ, տեսնեմ, ես դրել եմ այստեղ հայտարարություն, այստեղ կարծեմ ինքը պետք է ադմինիստրատորը թույլ տա, միգուցե եւ դրել եմ, երկրորդ անգամ պետք չի։ Հիմա այս մյուսը իմ ընկերների ցուցակում է, բայց ես նայեք իրա հետևից, ուզում եմ հայտա տվել, հիմա ես կմտնեմ հայտարարության էջը, Աբսուրդենի ու կստուգեմ, ես այստեղ երբ եմ դրել հայտարարություն, իմ նկարի վրա եմ սեղմում, ահա, 6 դեկտեմբերի, շատ լավ է, ջնջենք նույնանման, այստեղ տեղադրենք, այսպես ավելի արագ է, ձեր կալակորչիկների վրա հաստատ ոչ ձեր ընկերների ցանկից կլինեն մարդիկ, ովքեր տեղադրած կլինեն հայտարարությունները իրենց, և ես մեր զանգակի օգնությամբ ավելի արագ ու ավելի հետաքրքիր է, ահա, տեսեք, բնակարանների կապտա նորից ուզում այնչոր մի խմբի միանա, ես կմտնեմ այդ խումբը, ու հիմա նորից կստուգեմ, ես այստեղ դրել եմ հայտարարություն, ահա, 18 նոյեմբերի, վսյո, ջնջեցինք, սրակով հետ գնացինք, նորից տեղադրեցինք, հա, այսքանը, հեշտ, կարճ, հանգիստ, և որակով, շնորհակալություն։